Ժողովուրդ ջան, բոլորովին վերջերս տեղի է ունեցել պատմության մեջ մի աննախադեպ երևույթ։ Կասեի տիեզերական մակարդակի աննախադեպ երևույթ։ Երկիր մոլորակը դադարել է պտտվել։ Կանգ է առել ժամանակը։ Եվ գիտնականները պարզել են, որ դա տեղի է ունեցել շատ կոնկրետ օր, շատ կոնկրետ վայրում։ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում, Երևանում, Գևորգ Քոչար 21A հասցեում կենտրոնական ընտրական հանձնաժողովում, որտեղ ժամանակը գիշերը հունիսի 7-ից 8 առավոտ կանգ է առել։ Կանգ է առել, որովհետև եղել է հրաման հայ ժողովրդի ձայները գողանալու։ Բայց շատ կարող ենք չանհանգստանալ, որովհետև Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահան Վահագն Հովակիմյանը պատրաստ է ստորագրել այդ կանգառի մասին փաստաթղթի տակ, եւ այն մարդը, ով որ պատասխանատուն է ընտրությունների հաշվարկի համար, նա հանդիսանում էր փաստորեն ընտրությունների պատասխանատուի նախկին գլխավոր պատասխանատուի նախկին օգնական, թղթակից, նախկին պատգամավոր, հա, քանի դեռ նաև առիթ է, Արեգա, հայկական անուն, չնայած ինչպես երևի հաշվում, այնպես էլ կարդում է։ Այսօր այստեղ քննարկվում է Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի նախագահի ընտրության հարցը։ Այդ անձը հանդիսանալու է Հայաստանի Հանրապետության երկրորդ դեմքը։ Ինչ հատկանիշներ նա պիտի ունենա։ Բարձր մարդկային հատկանիշներ, բարձր պրոֆեսիոնալիզմ, լավ հետագիծ, իհարկե հայրենասիրություն եւ այլն։ Իշխող խմբակցության թեկնածուի հետագիծը իսկապես տպավորիչ է, բայց մեկ այլ պետության տեսակետից, ոչ թե Հայաստանի։ Այսօր այստեղից Հայաստանի Հանրապետության թիվ 1 ամբիոնից մենք հայտարարում ենք, որ մենք ոչ թե, սիրելի ժողովուրդ, վերցնում ենք մանդատ, այլ վերցնում ենք այն պատասխանատվությունը։ Մանդատը պատկանում է ժողովրդին, մենք պատասխանատվությունն ենք վերցնում, որովհետև երբեք դատարկ աթոռները չեն կարող պաշտպանել ձեր ձայները, չեն կարող պաշտպանել ժողովրդավարությունը եւ Հայաստանի շահերը։ Ի տարբերություն ընտրությունները կեղծած իշխանությունների, ովքեր փաստացի չեն կարողացել ապահովել ազատ, արդար եւ հավասար պայմաններ ընտրությունների, եւ ում առաքելությունը բացարձակապես միայն պառակտումն է, մենք, սիրելի ժողովուրդ, ուժեղ Հայաստան չընտրած քաղաքացիներ, նաև ձեր պատգամավորներն ենք, ձեր ձայները եւ հոգսերն ենք այստեղ բարձրաձայնելու։ Մենք նոր եւ երիտասարդ քաղաքական ուժ ենք։ Մենք չենք ստեղծվել մեկ օրվա, մեկ ընտրության, մեկ դրվագի համար։ Մենք ստեղծվել ենք Հայաստանում նոր քաղաքական մշակույթ թելադրելու համար, մեր հայրենիքին ծառայելու եւ նոր առաջարկներ անելու համար։ Գիտեք, մենք համոզված ենք, որ Հայաստանը կարող է լինել ազատ, ուժեղ եւ տնտեսապես ավելի կայուն, ավելի բարեկեցիկ։ Բայց նաև համոզված ենք, որ դրա համար անհրաժեշտ է հեռացնել ոչ լեգիտիմ, ահռելի կեղծարարության եւ ընտրախախտումների համակարգի կիրառմամբ անգամ 50% պլյուս ձայներ չհավաքած ուժին։ Այսպիսով, հայտարարում ենք, որ մեր առաջնային օրակարգը հենց այս ուժի հեռացումն է։ Սիրելի հայրենակիցներ, ձեզ հերթական անգամ խաբում են, ասելով, թե գնում են դեպի Եվրոպա։ Եվրոպական ինտեգրումը միայն արտաքին քաղաքական ուղղությունը չէ։ Դա առաջին հերթին արժեքների ընտրություն է, իրավունքի գերակայություն, անկախ դատարաններ եւ խոսքի ազատություն։ Այսօրվա Հայաստանում վերոնշյալ բոլոր երևույթները իսպառ բացակայում են։ Եվրոպան սկսվում է ոչ թե Բրյուսելից, Հայերիս համար Եվրոպան սկսվում է Երևանից։ Այն սկսվում է Հայաստանի Հանրապետության սահմանադրության նկատմամբ հարգանքից, այն միջազգային պարտավորությունների կատարումից, որոնք Հայաստանը կամովին ստանձնել է, միանալով Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիային, քաղաքացիական եւ քաղաքական իրավունքների մասին միջազգային դաշնագրին եւ մի շարք այլ մարդու իրավունքների պաշտպանության հիմնարար փաստաթղթերին։ Մենք այստեղ ենք վերականգնելու եւ վերադարձնելու հարգանքը եւ պատկառանքը ինստիտուտների եւ այս ամբիոնի նկատմամբ։ Դա անելու ենք հետեւողական, պրոֆեսիոնալ եւ ռացիոնալ մոտեցումներով։ Վերադառնալով, ինչպես ենք դա անելու։ Գիտեք, երեկ խոսվում էր առաջին տպավորության մասին, մենք ինչպիսի տպավորություն ենք թողնում, նորմալ է։ Հիմա կիսվեմ իմ տպավորություններ, որտեվ առաջին անգամ ենք այստեղ, իմ տպավորությունները ինչպիսինն էին։ Խոսվում էր բարեկրթության մասին, շատ գովելի է, շատ։ Բայց բարեկրթության մասին ոչ թե խոսում են, այլ բարեկիրթ լինում են։ Եվ անգամ մեկ նիստ չձգվեց բարեկրթության հորդորը, անգամ ձեր թիմակիցներին, Ռուբեն Ռուբինյան։ Դուք հորդորում էիք բարեկրթության, բայց ձեր խոսքը անգամ չանցավ ձեր թիմակիցների նկատմամբ, ովքեր ընդամենը մի քանի րոպեներ հետո եկան եւ անբարեկիրթ վերաբերմունք ցուցաբերեցին այս ամբիոնի նկատմամբ։ Մեր չէ, այս ամբիոնի նկատմամբ։ Ես կոգնիտիվ դիսոնանսի մեջ էի ընկնում, որովհետև ինձ թվում էր դուք իրար հետ չեք շփվում, որովհետև կարծես խոսում եք բարեկրթությունից խոսվեց եւ հետո եկավ այսպես, չգիտեմ, SMS է եկել, հրահանգ է եկել միանգամից այդ պահին ձեզ, բայց եկաք ու միանգամից գնաց ոչ բարեկիրթ պահվածքը։ Գիտեք, ամեն դեպքում մենք պատասխանատվություն ենք ստանձնում այդ բարեկիրթ վերաբերմունքը դրսևորելու, բայց իշխանությունն է առաջին պատասխանատուն բարեկիրթ միջավայրի ձևավորման։ Սա խնդրում եմ չմոռանալ։ Եվ հետո շատ պարզ, անմեղ հարցեր էին հնչել, իսկականից իմ տպավորություն էր, այս անակնկալ էր իրականում, որ այս անմեղ, պարզ հարցերից կարծես շատ վիրավորվեցիք, հե։ Սենց 17 հոգով եկան միանգամից պաշտպանելու Ռուբեն Ռուբինյանին։ Ես կարծում եմ ամեն դեպքում դուք պաշտպանության կարիք չունեք։ Դուք հայտարարեցիք, պատասխանը տվեցիք, կարծում եմ պաշտպանության կարիք չունի ազգային ժողովի նախագահի թեկնածուն։ Եվ հետո խոսվեց հակաթուրքականությունը, կարծեմ չեմ կարա ուղղակի մեջ բերեմ, բայց եթե սխալ եմ ասում, կուղղեք հետագայում դուք ձեր ելույթներով։ Խոսվեց, որ հակաթուրքականությունը հայրենասիրությունը չէ եւ այլն։ Այո, հայրենասիրությունը շատ ավելի մեծ գաղափար է, համաձայն եմ ձեզ հետ, բայց անկեղծ ես չեմ սիրում թուրքերին։ Ես ունեմ պատճառներ չսիրելու, ինչ անենք, ոնց կարող ենք մենք սիրել թուրքերին, թե դուք սիրում եք, այդ ձեր գործն է, մի ստիպեք, որ ուրիշները սիրեն։ Եվ հետո Ռուբեն Ռուբինյանը խոսում էր, որ իր 1 տարեկան երեխան չի տեսել պատերազմ, չգիտեմ, եթե սխալվում եմ տարիքը, ներողություն եմ խնդրում, 2 ներողություն, չի տեսել պատերազմ, ամեն ինչ անելու է, որպեսզի չտեսնի։ Գիտեք, ես էլ 2 տղաների մայր եմ։ Ես էլ փորձելու եմ ամեն ինչ անել, որ պատերազմը չլինի, որովհետև պատերազմի մեջ ոչ մի լավ բան չկա։ Բայց միևնույն ժամանակ ես հասկանում եմ, որ իմ տղաների վրա բերեմ օրինակը։ Իմ տղաները ոչնչով ավել չեն Հայկ Ապրեսյանից, իսկ ես ոչնչով ավել չեմ Հայկ Ապրեսյանի մորից։ Հայկ Ապրեսյանը մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանակիր է, ով որ զոհվել է ձեր իշխանությունների վարած քաղաքականության պատճառով, եւ իմ տղաները իրանցից ոչնչով ավել չեն։ Եվ հետևաբար ամեն ինչ արվում է հատուկ նրա, որպեսզի խաղաղությունը լինի, որպեսզի պատերազմ չլինի, բայց ոչ մեկին առավել ու ներքև չդասելով։ Ես եւ հիմա վերջում, առանց դրա հնարավոր չի, այս ամբիոնից, այսուհետ դուք հաճախ եք լսելու ակադեմիկոս Հրաչյա Աճառյանի բնութագրմամբ, հայերենի տարածվածությամբ եւ խոսողների թվով ամենամեծ արևելահայ բարբառը։ Սիրելի արցախցիներ, մռավասարեն նման պնդկացիք, մունք մեր հայրենիքում ննք, վեշին պեն մոռացվալ չի ու վեշին պեն ներվալ չի։